երեքը վարչական ղեկավարն է, դեպետի վարչական ղեկավարն է, ես ճանապարհը երկուսի մեջ եմ։ Ընդհանուր ճանապարհը ես միջպետական ճանապարհից է սկսում, ավարտվում է դեպի սև գնացող ճանապարհից, Մայրուղուց մտնում է Եղեգնուն, գնում է դեպի դսեր բարձրացող ճանապարհին գտնվում է։ Ինչո՞ս է ճանապարհը։ Ես այդ մեր ընդհանուր ճանապարհների մասը, թե սա առանձին տեղական ճանապարհ է։ Ես այս գյուղում առաջանում եմ։ Բարև ձեզ, այս գյուղի տարեց մարդը ես։ Ինչքան տարեկան է։ 92 Աստված երկար կյանք ապրես, ցավոք բան, երկու բառում եմ ասում։ Ամբողջ հայ ժողովրդի 80% կողմն է եղի։ Ողջունում եմ։ Երկրորդը, ընդեղ կարան եք դասավոր եք այդ Սերժ Քոչարականներին, ստեղ չէ կարել, այդ ռևոլյուցիան սպասում եք։ Ինչ չեն կարել, ռևոլյուցիան։ Ստեղ ռևոլյուցիա չի եղել։ Ռևոլյուցիա։ Ստեղի նախագահը հին, ստեղի դպրոցը դիրեկտորը ես գյուղը քանդել եմ։ Ու ինչքան մարդ է։ Մի աշխատում են չայց։ Չէ, չեն աշխատում, բայց տարել են հագին հումար են տարել։ Այդ հումար չեմ ասեմ, նրանց դատը ստացել։ Հայրիկ ջան, ուրիշ բան ասեմ, կես ճամփ են վերջին անգամ, երբան նորոգվե։ Սա առաջ անգամն է, սա հենց 66-ից կոչին այդ փողը բերեք բուտչը։ Կնայեն, կնայեն։ Փողը կարտող բուտչը, այդ փողովա գազ քաշը, անտարը չկտրվի։ Գազ չկա գյուղ։ Գազ կա, բայց զարը տրուբ են գյուղի մեջ տեղով գնամ, բայց դռներն ում տունը ճանապարհի վրա է քաշել են, մնացածը ստեղ։ Այդ է մեր բանը։ Գազ պահանջում։ Գազի խնդիր նա հաջորդ մեր ամենակարևորը։ Հա, հիմնականում գազը գազաֆիկացիա դա դեպի թաղամասերը։ Գազը 10 տարի է, բայց չենք կարող մոխտվել։ Բայց մարդիկ բան կանեն, կուզենան բաժանորդ դառնան, վճարեն։ Բա ինչ հետաքրքիր է գնալ անտարից հետ դրան գազը դիտան։ Եթե գազը մի ուրիշ բան էլ ասեմ ձեզ, հիմա ես ճանապարհն է որ սարքվեց, արդեն ժողովուրդը պետք է մտածի, որ այս անտառը, այս բնությունը սենց շատ տեղ չկա, էլի տուրիստները դրա վրա գումար աշխատի, գազի հարցն են լուծվում։ Էն այդ գումարը, որ դրանցից այդ գողերից բերպի, համ մեր թոշակը կավելա։ Դե ձեր թոշակն էլ է կամաց-կամաց ավելա։ Շնորհակալություն, գոհ ենք։ Բայց հիմա դուք օրինակ բան ունեք, կրեդիտ այդ բանկային քարտ։ Հա, ունեն, կամ ինչ ունեն։ Այդ քարտով կարող եք առևտուր անել։ Ինչ ենք կարող։ Դե մի քիչ դրանով ավելանում էլի։ Մենք գոհ ենք, սենց էլ մնա, էլ ենք գոհ։ Դե խի սենց մնա դու։ Եթե գազը, պարոն վարչապետ, եթե գազն ունենաս, անտառը 10 տարուց հետո կվերականգնի մեր նորամանուկների համար։ Շատ լավ, այդպես։ 24 միլիոն փողա կերել, ստեղի գյուղապետը։ 24 միլիոն փողա։ Բայց ինչ քրեական գործ է հարուցված։ Ինչ քրեական, ալտեր հարուցել, չեն հարուցել։ Որ գիտեք, ուրեմն։ Չեն հարուցել, չի եղել։ Համի թող գնանք, գնանք, ամեն ինչ է գնա։ Ահա թող, թող գան այդ հարցը։ Կարևորը է սա, է, է սա, որ կարևորը կամփ է արդեն վերջին աշխատանքներն է, չէ՞։ Շնորհակալ եմ, կապրես, ցավոք տան։ Ես եմ շնորհակալ։ Ձերով շունեք ցավոք։ Բարո վարչապետ։ Աջա։ Ջանը ցա։ Ասա եղան։ Իման ու նա աշխատա։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ քեզ։ Ես կերվող տղա եմ, եկել ես մեր գյուղը։ Ես չեմ ընդունում, որ գալիս են Երևան բուն տանը, կարող տղեն գիտես ով է, հենց գալիս է, այս ես քեզ հարց է տալի, մեր Հայաստանի օրենքը դու ես։ Ընդամենը քեզ է։ Օրենք։ Չէ, ես պաշտոնյան։ Այսօր դու ես, պաշտոնյան դու ես, մենք քեզ սովորական ենք, բայց ես չեմ ընդունում ֆորմա հագնեմ, ֆորմա հագնեմ։ Ու գամանդե բունտ անեմ քեզ։ Ֆորմահակվելով ճիշտ է։ Ֆորմահակվել հակնելով չի։ Ցույց է կարելի անել, բայց ֆորմեն ճիշտ է։ Չէ, ցույց է, չէ, ֆորմով չի։ Իմ տանն էլա կախարած 20 հատ ֆորմա։ Պարոն վարչապետ, որ
խոսքի աղենք, չէ, օրենք ես հանեմ, աղ ես հանեմ, համաձայն եմ, բայց այսօր ավելի լավ չի, որ խոսքի զենք ունենանք, Հայաստան հնենց հզոր պետություն, քարտեզի վրա չի երևեմ, բայց քարտեզն փոքր պետություններ կան, հզոր պետություններ կան, հզոր պետություն դա։ Ավելի լավ, հա, իհարկե։ Երեք էս ճանապարհի մար մի հատ ուրախանանք, հետո էլ։ Լսի, եղբայր, բանը փոսում, լավ, փոսում, էլի, հա։ Զենքը գիտես ոնց է ստեղծում, զենքը ստեղծում է տնտեսությունով, որ տնտեսությունը 10 դրամ հացը թանկանա, բայց զենքը եղնի։ 10 դրամ հացը պետք չթանկանա, պետքա որ մարդիկ աշխատեն։ Առաջինը պետքա մարդիկ աշխատեն, հարկեր վճարեն, հացը շուկայա, կթանկանա էլ, կեժանանա էլ, կլավանա էլ, կվատանա էլ, բայց տնտեսությունով առաջինը սրանով է երկիր պահվում։ Երբ որ երբ մարդը պայմանը ես իմ երկիմ կարամ ապրեմ։ Հիմա դու երկրում ապրում ես թե չէ։ Այո, ուզում եմ ապրեմ, ուզում եմ ծաղկեն, ծաղկի, երկիրը ծաղկի։ Բայց այն չի ծաղկում երկիրը։ Ուզում եմ երկիրը ծաղկի։ Սեն չի ծաղկում երկիրը։ Մի րոպե, ասում ա 66 թվից էս ճամփեն չի սարքվել։ 66 թվից, ես չեմ ասում, գյուղի ամենատարեց բնակիչն ասում, բա ոնց հանում երկրի ծաղկելը, 66 թվից ճամփա չի սարքվել, սարքվել ա, դպրոց չի սարքվում, սարքվում ա, հազար ու մի հարց ա լուծվում, թոշակա բարձացվում, աշխատավարձա բարձացվում, այդ որ ասում մի րոպե սպասի է եղբայր, զինվորականի աշխատավարձա կրկնապատկվում, այդ որ ասում ես կրվող տղա, կրվող տղա, զինվորը Հայաստանի Հանրապետությունում պայմանագրային ինչքան աշխատավարձա ստացել, գիտես? Շատ լավ գիտեմ, չի էլ ստացել, 150-120 000 դամփով ստացել։ Հիմա կրկնապատկ, առնվազն կրկնապատկում է, բա երկիրը ոնց է հազորանում, դե ուրիշ ձևի է հազորանում, կենաց ասելով է հազորանում։ Երեխեք ջան, ոնց է։ Արի, Գրիգորի ջան, շատ շնորհակալություն, ոնց որ ասում են ուրախ առիթներ, ապրեք, շատ շնորհակալություն, 30 տարի մեջ ենք այդ ձեր օրոք Եղեգնուտ գյուղը դարձ Վանաձոր քաղաքի մի փոքրիկ անգյուն, 20-25 րոպեին հասնում ենք Վանաձոր։ Մենք շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, շատ։ Ես եմ շնորհակալ։ Ամեն ինչ շատ շնորհակալ ենք բոլորին։ Ալյուր, Ալյուրա ես, ես ումնա։ Իմնա։ Ալյուրա։ Ինչ աժին պատճառը։ Հանկի մարդ ժողորդը չոր են հանցանում, հատ է հատ։ Այն ինչ են ծանցում, այս տարվա կարավարության ծրագրում չոնով արշատել։ Հոտրվել էր, սել ենք արդեն ծոր են չէ, համբակ կարսը դաղնում դեպ է, դու գնում ատ դեպի դարձում դեպ է։ Վերշնական, երբ կավ արդվի։ Եր մի 20-որվա գծանոշում առացան, ջրա հերասպան խնդիր են ամայք այս ու պացասան, ինձ դայիտ ուսումնասրենք, եթե կարիկատ ամենասնենք, մնացած ամբողջ են պատոս, տեսակ նայք, ամբողջ շարկոցը կրկե անցնել են պատոս, շատ լավ, առաջ։